Սիրելի Աստծո ժողովուրդ, ձեր մեկնաբանություններից ասվում է, որ դուք պարզերևում է, որ դուք արդեն այստեղ եք, միգուցե ինձանից շուտ եք եկել, ես ողջունում եմ ձեզ սիրելի Աստծո ժողովուրդ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, եղեք օրհնված, ուրախ եմ կրկին անգամ Facebook-յան հարթակից ուղիղ եթերով ծառայել ձեզ եւ այսօր Աստծո խոսքից ես ունեմ մի կարևոր մաս բաժին կիսվելու ձեզ հետ, վստահ եմ ձեր բոլորի համար կլինի օրհնություն, եթե դուք պատրաստ եք, ես նույնպես պատրաստ եմ, եթե պատրաստ եք, վերցրեք ձեր Աստվածաշունչը, որովհետև սրանից լավ օրեր կարող են լինել, երբ դու տանն ես, երբ բավականին ժամանակ ունես Սուրբ Գիրքը կարդալու, բավականին ժամանակ ունես զբաղվելու Աստծո խոսքով, չէ, սրանից լավ հանգստանում ես, բայց չի այդքան բողոքել, բոլորը բողոքում են, հոգնեցինք, հիմա մի մարդու եմ օրինակ բերելու, տեսեք այդ մարդը ինչքան է մնացել կարանտինի մեջ, տեսեք ինչքան է մնացել փակված, բայց տեսեք ինչպեսի արդյունք է ունեցել դրանից հետո, այնպես որ միշտ իմացեք, ամեն բան հնարավոր է, երբ Աստծուն ես հավատում, եւ ամեն բան բարի գործակից է Աստծուն սիրողների համար, հիշեք, եկեղեցին դուրս է գալու իրավիճակից շահումով, ամեն, փառք Տիրոջը, եկեղեցին դուրս է գալու անփորձանք, դուրս է գալու շահումով, դուրս է գալու պտուղով, ամեն, շատ լավ, անցյալ 5 շաբթի նախորդ ծառայությունը մեզ մոտ զատիկն էր, բայց ես հիշեցնում եմ, որ անցյալ 5 շաբթի, երբ ես ծառայում եմ վաղ թե պտուղ պատգամի մեջ, մենք վերջացնելուց մի նախադասություն ասեցի ձեզ անոնսի կարգով, որ այս 5 շաբթի մենք խոսելու ենք պայթունի ալիքների ազդեցության մասին, այսինքն էֆեկտի մասին, հա, ցանկացած մի տեղ, ցանկացած մի վայրում, որտեղ տեղի է ունեցել ինչ-որ մի պայթուն, ինչ-որ մի իրադարձություն, այն անպայման իր հետևից թողնում է հետևանք, թողնում է էֆեկտ ազդեցություն։ Հիմա մենք ուզում ենք բոլորս իմանանք ինչպեսի հետևանք այս ամենը կթողի բոլորին այսօր այլևս չի զարմացնում որ երկրներում ինչ քանակի վարակվածների թիվ կա ինչ բանակ է կազմում դա հիմա բոլորին մի բան է հետաքրքրում երբ է վերջանալու այս ամենը եւ ինչպեսի ազդեցություն է ունենալու այն աշխարհի վրա էկոնոմիկայի վրա քո կյանքի վրա կարծում եմ նորմալ մտածմունք է Սակայն ուզում եմ, որ սա նույնպես չդառնա քեզ համար խուճապի առիթ, ոչ էլ դեպրեսիայի առիթ։ Գիտեք, մենք Հայաստանի ժողովուրդս չեմ ուզում ոչ բանակների կիսել, ոչ տարբերություն դնել, բայց թույլ տվեք անպայման այս մեջբուրումն անել, որովհետև սա այնքան տեղին է։ Մենք Հայաստանում ապրողներս, հա, ովքեր Հայաստանում են ապրել, մենք այնքան պինդ հունցված խմոր ենք, որ նման բաները չեմ կարծում, որ մեզի ոտքից կարող են գցել, որովհետև մենք տարիներով ենք տեսել ցուրտ, մութ տարիներ, մենք տարիներով ենք տեսել պատերազմ, մենք Ղարաբաղյան պատերազմ ենք ունեցել, մենք սոսկալի երկրաշարժ ենք ունեցել։ Գիտեք, որ խմորին շատ ջուր ես տալի, շատ ալուր կտաս, որ շատ ջուր ու ալուր տվեցի, այդ խմորը պիտի շատ հունցես, ինքն էլ լավ պինդ խմոր է լինում, հա։ Այնպես որ մենք Հայաստանի ժողովուրդը պինդ խմոր ենք, այնպես որ այսպեսի նման բանը մեզ համար ընդամենը կդառնա հանգստի օրեր, դուք բոլորդ անվնաս եք դուրս գալու, դուք բոլորդ վերադառնալու եք եկեղեցի մեծ ուրախությամբ, վերադառնալու եք ողջ եւ առողջ ձեր բալիկների հետ միասին եւ մենք շարունակելու ենք ծառայել Աստծուն եւ դուք շարունակելու եք ապրել ձեր Աստծով տրված հիասքանչ կյանքը, ամեն, այնպես որ ուրախ եղի, այս օրերը հանգստացիր, այս օրերը վերականգնվիր, ամեն Այս օրերը էլ ավելի մոտեցիր Տիրոջը, այս ժամերը, կարևոր ժամեր կան, հա, օրվա մեջ, որ անպայման վերցրու քո հոգևոր կառույցի համար, քո հոգևոր շինության համար, որպես արժեքավոր թանկ ժամեր, որից մեկը այս ժամն է, հավատա։ Եվ այսպեսով բոլոր նրանք, ովքեր հիմա մեզ մոտեցան, կրկին անգամ ձեզ նույնպես ողջունում եմ, ես տեսնում եմ ձեր ողջունի խոսքերը, մեկնաբանությունները, սիրելի Աստծո ժողովուրդ, դուք որ բոլորդ այս էջում ինձ հետ եք, կխնդրեմ որ անպայման թողեք պատգամին վերաբերող ձեր մեկնաբանությունները։ Իհարկե ուրախ եմ, որ մոտավորապես 250-ից ավել մեկնաբանություններ կան, բայց այոն եւ ամենը դեռ չի խոսում այն մասին, ինչպես դու յուրացրեցիր այս խոսքը, ինչպեսի հայտնություն ստացար դու այս խոսքից, ինչ տպավորություն ունես, ինչ կարծիք ունես Նա ինչ նաև բացվեց քեզ, լավ, այնպես որ անպայման թողեք ձեր մեկնաբանությունները, ես ծառայության վերջում
անպայման դրանք կարդում եմ մեծ սիրով եւ շնորհակալ եմ բոլորիցդ, որ չեք զլանում, միանում եք, ձեր ժամը տրամադրում եք լսելու Աստծո խոսքը։ Ինձ հետ միասին այս հրաշալի հնարավորության մեջ Facebook-յան հարթակում մենք փորձում ենք ունենալ ուղիղ եթերի ծառայություն, կենթանի Աստծո խոսքն ենք լսելու, լավ, միևնույն ժամանակ վիզուալ նաև շփվում ենք։ Փառք Տիրոջը, եւ այսպեսով, եթե դու պատրաստ ես, ես նույնպես պատրաստ եմ, բաց քո Աստվածաշունչը եւ միասին արի գնանք Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ 24-ից 27 խոսքը կարդանք։ Ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա մեր պատգամի վերնագիրն է, հա, ինչի մասին որ խոսելու ենք, ինչի շուրջ որ ծավալվելու ենք, պայթունի ալիքների էֆեկտը։ Լավ, եթե դու գրում ես քո մոտ, գրի, չնայած մեր Facebook-յան էջում, այս admin-ի էջում, որտեղ այս Facebook-յան live-ն ենք ունենում, այստեղ գրվում է ինչ պատգամ է եղել եւ որորն է եղել։ Մի խոսքով, պայթունի ալիքների ազդեցությունը, ալելույա, փառք Տիրոջը, գնացինք։ Գիտեք, այս պատգամը գրելուց առաջ ես մի մտահոգություն ունեմ, ոչ թե ունեի, այլ դեռ ունեմ։ Ես մտածում եմ ինչ ժամանակներ են այս ժամանակները։ Լավ, հասկացանք COVID-19-ը, արդեն անգիր սովորեցինք իր ամեն ինչը, սակայն եկեք մի փոքր ավելի խորը գնանք։ Ինչպիսի ժամանակներ են սրանք մեզ համար, հա? Ուզում եմ, որ դու անպայման ֆիքսես սա։ Սա եկեղեցու քննության ժամանակն է։ Սա հավատացյալների քննության ժամանակն է։ Սա այն ժամանակն է, սիրելի եղբայրներ եւ քույրեր, որ քննվում է, որ քննության է անցնում մեր հավատարմությունը, մեր հավատքը, մեր համբերությունը։ Սա այն ժամանակ է, որտեղ մենք պետք է հայտնաբերենք ինչի կամ ում վրա է կառուցված իմ տունը։ Ուրեմն այսպիսով, միասին գնանք Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ եւ 24-ից 27 համարները միասին կարդանք, որից հետո կշարունակենք մեր ծառայությունը։ Լավ։ Ուրեմն Մատթեոս 7-րդ գլուխ, Մատթեոս 7-րդ գլուխ, շատ լավ, 24-ից at ամեն ով իմ այս խոսքերը լսում է, ամեն ով այս խոսքերը լսում է եւ նրանց կատարում, կնմանեցնեմ նրան մի իմաստուն մարդի, որ իր տունը շինեց ժայռի վրա։ Եվ անձրևներն էլ եկան, գետերն էլ վարարեցին, քամիներն էլ փչեցին եւ այն տանը զարկեցին եւ նա չկործանվեցավ, որովհետեւ ժայռի վրա հաստատված էր։ Եվ ամեն ով որ իմ խոսքերը լսում է եւ նրանց չի կատարում, նա կնմանվի մի անխելք մարդի, որ իր տունը շինեց ավազի վրա։ Եվ անձրևները եկան եւ գետերը վարարեցին, քամիներն էլ փչեցին եւ այն տանը զարկեցին եւ նա կործանվեցավ եւ նրա կործանումը մեծ էր։ Պարզ է, ուրեմն վստահ եղիր, եկեղեցու քննության ժամանակաշրջանն է։ Եկեղեցին ես եւ դու ենք։ Կրկին անգամ ասում եմ, եկեղեցին դա քարե եւ փայտե շենք չէ, եկեղեցին դա դենոմինացիա չէ, եկեղեցին դա հասցե չէ, եկեղեցին դա կրոն չէ, եկեղեցին ես եւ դու ենք։ Մենք բոլորս անցնում ենք մեծ քննություն, հավատքի, համբերության, մեր դավանության, նեղությունները, այն բաներն են, որի միջոցով Աստված ստուգում է, թե որտեղ ինչի վրա ես կառուցել քո տունը։ Գիտեք, յուրաքանչյուր տուն շատ կայուն է մի պատճառով, ոչ թե լավ ճարտարապետ է ունեցել, ոչ թե թանկ մատերիալով է տունը կառուցվել, այլ որ տան հիմքը լավ է դրված եւ տունը պահպանված է սյուների վրա։ Գիտեք, գոյություն ունի միջուկ հասկացողությունը։ Դուք ծառը նայում եք իր տեսքից, նայում եք իր կեղևին, բայց դուք չեք կարող տեսնել ծառի միջուկը, սակայն ինչպիսի ծառ է այն, որ նա պտղատու է, որ նա կանաչ է, որ նա փարթամ է, որ նա հարատև կանգնած է երկարատև ժամանակի մեջ, դա խոսում է միջուկի առողջ լինելուց։ Եթե ծառի միջուկը առողջ է, որին չես տեսնում, կարևոր չի, կարևորը նա է, որ արտաքինից ինքը կանգուն է մնում։ Հիմա ինչի վրա ես կառուցել քո տունը, սրա նրա տված լուրերի վրա,
ինտերնետում թափառող լուրերի վրա, ստեղից լսած, այնտեղից լսած, ստեղից հուսած, ընդեղից հուսած, կարած, կարկտած, կապած, մեկը սա ասեց, մեկն ասեց, մյուսը ասեց, այս հովիվ են ասեց, ուսուցիչ են ասեց, այս մարգարեն, վայ էս այնքան խելացի ասեց, վայ էսի զարման, բա դու գիտեք ինչքան հետևորդներ ունի ինքը։ Միթե դա է, քեզ պետք, որպեսզի քո հավատքը կառուցվի, կայուն, որպեսզի քամիները գան, անձրևները գան, գետերը վարարեն ու դու դրանից չտուժես։ Քո տունը դրանից չտուժի։ Ես քեզ կոչ եմ անում այս հինգշաբթի երեկոյան այս ծառայության ժամանակ, կառուցիր քո տունը Քրիստոսի վրա, կառուցիր քո տունը Աստծո խոսքի վրա, թող քո միջուկը լինի Աստծո ճանաչողությունը, քո ճանաչողությունը, որ ունես առ Աստված, կխոսա այն մասին, թե ինչպես փորձություններին դու դիմադրես, ինչպես փորձությունների ժամանակ դու կընդունես ու կճանապարհես։ Այդ ամբողջը կխոսա այն մասին, արդյոք դու միջուկ ունես, արդյոք դու ներքին կառույց ունես, թե մի հատ դժվարություն եկա, մի հատ պրոբլեմ եկա, ամեն բան թողեցիր փախար, ուրացար, մատնեցիր, մի խոսքով, ասացիր չեմ ճանաչում, ես ոչ մի բան չգիտեմ, միջոցներ ձեռնարկեցիր հարցերդ լուծելու մարդկային ճանապարհով։ Սա անում են այն մարդիկ, ում տունը չի կառուցված Քրիստոսի վրա, սակայն եթե քո տունը կառուցված է, քո տան հիմքը, ֆունդամենտը Աստծո խոսքն է, ուզում է կորոնավիրուս չլինի, ուզում է նրանից հետո մեկ ուրիշ համաճարակ լինի, ուզում է նրանից հետո մեկ ուրիշ պատմություն լինի, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, այդպիսի անձրևներ դեռ հələ շատ կգան ու կգնան մեր կյանքի մեջ։ Միթե մենք մեր ապրած տարիներին միայն այսպիսի խնդրեմ ենք տեսել։ Յուրաքանչյուր մարդ իր ապրած կյանքի տարիներին փորձություններ է ունեցել ամուսնական հարաբերությունների մեջ, փորձություններ է ունեցել ֆինանսական բնագավառում, որոշները առողջության մեջ, որոշները ծնողները երեխաների հետ, որդիների հետ, բազմաթիվ են եղել ամեն մեկի պրոբլեմները եւ ամեն մեկի փորձությունները եւ այդ ժամանակ մենք նույնպես անցել ենք մեր քննությունները, անցել ենք մեր ճանապարհը եւ այդ դժվար ժամանակներին նայել ենք երկինք, նայել ենք Տիրոջը, մեր աչքերը հառած են եղել Աստծո խոսքի վրա, մեր լաց լինելու եւ բողոքելու ու սпасելու տեղը եղել է ներքին սենյակը Տիրոջ ոտքերի մոտ, հետո տեսել ենք անձրևները դադարեցին, քամիները գնացին, վարարած գետերը հանգստացան եւ հաջորդ օրը արևը մի ուրիշ ձևով փայլեց եւ ես ու դու անցանք մեր քննությունը եւ մեզ պետք է հարցնել Տիրոջը, անցանք ինչպես ես գնահատում, որովհետև հանձնաժողովի նախագահը քննական Հիսուսն է, ամեն, նրանից էլ հարցրու, եթե դու անցար պատվավոր ձևով, եթե դու անցար առանց տրտունջի, եթե դու առանց մարդկային միջամտություններ գործի դնելով անցար, այլ անցար սпасելով Տիրոջը, անցար աչքերդ հառած դեպի երկինք, ուրեմն դու քո քննությունը լավ ես տվել, դու լիկվիդ չես մնացել, ամեն, ոչ է դուրս ես մնացել, փառք Տիրոջը։ Եվ այսպիսով, ուրեմն, մի մտավախություն եւ անհանգստություն ունեմ, որ ուզում եմ անպայման այստեղից կիսվել ձեզ հետ, դա հետեւյալն է։ Գիտեք, այսօր ես նկատում եմ, հավատացյալ ժողովուրդը Facebook-ից դուրս չի գալիս եւ տեղի է ունենում գիբրիդ ինֆորմացիայի, այսինքն գիբրիդ լատիներեն բառ է, որը նշանակում է հիբրիդա, իսկ հիբրիդը ինքը իրենից ներկայացնում է խաչ բառը, բայց ոչ թե սա այն խաչն է, որին մենք հավատում ենք Գողգոթայի, այլ խաչաձևում բառն է, հիբրիդա, խաչաձևում բառն է լատիներենից, որը նշանակում է մեկից վերցնել զանգված օրգանիզմից վեկալել կտոր, մյուսից վերցնել բջիջ եւ բոլորը իրար հետ խառնել եւ ստանալ, ուրեմն ստանալ արդյունքում վերափոխված մի բան, ուրեմն գիտեք, մարդիկ վերցրել են զեբրը եւ վերցրել են ձին, մեկից վերցրել են ուրեմն օրգանիզմից մի կտոր, մյուսից վերցրել են մի հատ բջիջ, երկուսին իրար խառնել են, պատվաստել են, ստացել են գիբրիդ, այսինքն վերափոխված մի հատ տեսակ։ Դու նայում ես այդ կենթանու եւ զեբրը ես տեսնում, եւ ձի ես տեսնում, բայց իրականում նա ոչ զեբր է, ոչ էլ ձի է, երկուսի խառնուրդն է, այսինքն մենք չգիտենք ինչ ինֆորմացիա է վարարած գետի նման լցվում ինֆորմացիոն պորտալներով, կլինի Facebook-ով, կլինի ամեն տեղով, որտեղով որ հնարավոր է այսօր հեղեղված են ինֆորմացիան եւ դու չգիտես որքանով դա անախարտ աղբյուրն է, առաջնային աղբյուրն է, միգուցե այն արդեն վերածվել է վաղուց հիբրիդի,
Գիբրիդ է վաղուց դարը, վերափոխվել է, տեսքը փոխել է, ինֆորմացիայի ճիշտ աղբյուրը արդեն վաղուց ի վեր կորցրել է իր առաջնային տեսքը, եւ դու արդեն որ երրորդ լսողն ես, որ լիքը մեջը ավելացրած բաներ ես լսում։ Այսօր մարդիկ նկարում են Նյու Յորքի շարժական հիվանդանոցները, մեկն ասում է, այսքան հիվանդանոցում այսքան մարդ է պարկել, մյուսն ասում է, այս հիվանդանոցը ոնց կառուցել են, մեջը մարդ չի մտել։ Հիմա դու անպայման տարատեսակ կարծիքներից անպայման մեկը վերցնելու է, ինչը քո սրտին հարազատ է։ Եվ այսպեսով նորություններով լցվելով, այս գիբրիդնի ինֆորմացիան, այս գերաճ ունեցող, այս ձևափոխված, այս աղաղաղված այդ ինֆորմացիան լսելով, դու վնասվում ես դրանից։ Դու չես էլ նկատում դու ինչպես ես վնասվում։ Եվ եթե հետո փորձում ես ուրիշներին համոզել, որ նայեք, սա ճիշտ է, գցում ես քո Facebook-յան էջում, դու համոզված ես, որ դա ճիշտ է, հետո նկատելու ես Սա նույնպես պայթունի ալիքների ազդեցությունը որ լինելու է, հետո դու նկատելու ես, որ դու կերել ես, դու դրան հավատացել ես, դա անցել է սրտիդ մեջ, զգուշ մնա։ Աստվածաշունչն ասում է ամեն զգուշությունից առավել զգուշություն արա քո սրտի համար, որովհետև կյանքի ելքը այնտեղից է։ Ամեն ինչ չէ որ կարելի է լսել, հավատալ, ընդունել։ Այսօր բոլորը մեկնաբանողներ են, այսօր բոլորը մարգարեներ են, այսօր բոլորը ասում են ինչու է սա տեղի ունեցել եւ ինչ է լինելու սրանից հետո։ Եվ ով ինչ ասում է, պետք չի հավատալ։ Բա ինչ է պետք անել։ Պետք է մի բան հասկանաս, որ ամեն ինչը որ կատարվում է այսօր, դրա մասին Աստվածաշունչը վաղուց արդեն գրել է։ Ում խոսքերին ես հավատում դու։ Ես հավատում եմ Աստծո խոսքին։ Եթե դու ասում ես ես եմ հավատում Աստծո խոսքին, ուրեմն ավելի շատ մի ընդեղարենքից լուրեր լսի ու դրանով վնասվի, հա քո ներսը վնասվելու է, քո էմոցիաները վնասվում են։ Միթե դու չես նկատում, որ քո Ինչու են այսօր մարդիկ ասում, ես դեպրեսիայի մեջ եմ, ես վախերի մեջ եմ, ես կարծում եմ, որ մենք անգործ կմնանք, ես կարծում եմ, որ այսպես կլինի, այնպես կլինի, ամեն մարդ լսածից, ընդունածից, այդ գիբրիդնի ինֆորմացիայից է վախենում, որովհետև ասել են, որ պայթունի ալիքները հետո կտան իրենց ազդեցությունը, իրականում այո կտան, իրականում մենք կտեսնենք այս COVID-19-ի պայթունի ազդեցությունը Եվ կարանտինը վերջանա, անպայման կտեսնենք, սակայն կրկնում եմ, ում խոսքերին ես հավատում դու, նայիր Աստծո խոսքին, Աստծո խոսքը ունի պատասխան, հիմա մենք կտեսնենք, ես հիմա մի հատ էլ աստվածաշնչյան պերսոնաժ եմ գտել, որը ամենածանր կարանտինն է ապրել, բայց ես ուզում եմ տեսնես, որ Տերը նրա հետ է եղել եւ այդ կարանտինից հետո նրա կյանքը փոխվեց, լավ, նրա կյանքը փոխվեց, նրա ընտանիքի կյանքը փոխվեց, նրա որդիների կյանքը փոխվեց Կառուցիր քո տուն Աստծո խոսքի վրա, որ նմանատիպ գիբրիդային ինֆորմացիան չկարողանա ոտից անի քեզ։ Ունեցիր ճիշտ եւ առողջ միջուկ, որի շնորհիվ կկայանաս դու, որի շնորհիվ կկառուցվի քո հոգեվոր տունը, հոգեվոր շինարարությունը, քո կառույցը եւ դրա անունը արի դնենք Աստծո ճանաչողություն։ Պարզ է, շատ լավ։ Գիտեք ֆիզիկայի մեջ այսպիսի օրենք կա, հա? Ցանկացած պայթուն, օրինակ, վերցնենք միջուկային պայթունը, միջուկային պայթունի ժամանակ ցնցող ալիքների տարածման ուրեմն ցնցող ալիքների տարածման արագությունը շատ ավելի բարձր է, քան պայթունի ձայնը։ Կրկնում եմ, ուրեմն ենթադրենք միտեղ տեղի է ունեցել միջուկային պայթում, ատոմային պայթում է տեղ ունեցել, մի ռումբ է տրաքել, հա, ուրեմն տրաքած ռումբի պատճառով ստեղծվում են ցնցող ալիքներ, ուրեմն ցնցող ալիքների տարածման արագության ձայնը արագությունը շատ ավելի բարձր է, քան դրանց հանած ձայնը։ COVID-19 նույնպես պայթուն էր, ուրեմն նրա ձայնը ոչ այդքան արագ տարածվեց, որքան նրա ցնցող ալիքների արագությունը բարձր էր։ Եվ տեսեք ինչ կար ժամանակ հետո ողջ աշխարհը վերցրեց նա։ Արագ այդ ցնցումները, այդ արագ այդ ալիքները բռնեցին ամբողջ աշխարհին։ Միտեղ Չինաստանում այն պայթեց, ամեն մարդ չէր որ իմանում էր, որ այդպես բան ա եղել։ Այդ ձայնը ոչ մեկ չի լսել ոնց է պայթել, սակայն ցնցող ալիքներ եկան մեզ հասան եւ այդ ալիքները բռնեցին բոլորին։ Հիմա ինչ եմ ուզում ես սրանով ասեմ։ Ոչ մեկ մեզ չի ասում, որ մենք իրավունք չունենք սիտուացիան քննելու Ոչ մեկ մեզ չի ասում, որ մենք իրավունք չունենք տանք մեր մեկնաբանությունները, ոչ մեկ քեզ չի ասում, որ դու իրավունք չունես նաև հայտնես քո կարծիքը, քո մոտեցումն ունենաս այս խնդիրներին։ Իհարկե դու անձնավոր մարդ ես, որ ապրում ես այս աշխարհում, եւ Աստվածաշունչը Կորինթացիների 13-րդ գլխում
13-րդ գլխի 9-րդ խոսքում մի բան է ասում։ Բացի նրանից, որ հիմա կկարդանք այդ համարը, ես ուզում եմ նաև ասեմ այդ նույն Կորինթացիների թղթում, առաջի գլխում Աստվածաշնչի Կորինթացիների թղթում գրված է, որ Աստված մեր նման անմիտներին տվեց երկնային իմաստություն, որ այս աշխարհի իմաստուններին ամաչացնի։ Այսինքն մենք ունենք վերին աստվածային իմաստություն քննելու եւ հասկանալու ինչ է տեղի ունենում եւ ինչպիսին է լինելու դրա ազդեցությունը։ Այնպես որ Տերը մեզի տվել է այդ իմաստությունը, Տերը տվել է մեզ այդ միտքը, Տերը տվել է մեզ այդ խելքը, այդ հասկացողությունը, մեր մեջ ապրում է Աստծո հոգին, նա ամեն ինֆորմացիա, ամեն ինչը կհայտնի, կբացահայտի, հորից կառնի եւ քեզ կտա, գրված է Աստծո խոսքում, կառաջնորդի քեզ ամեն ճշմարտությունների մեջ, կբացահայտի, կբացի, ուղղակի զգուշ եղի։ Այստեղ Ամերիկայում դեպրեսիայի մեջ ընկնել, շնչի ոլորտը միանգամից ձեռից տալ, վնասվելը դա 5 րոպեվա գործ է։ Ես կրկնում եմ, մենք Հայաստանի ապրած ժողովուրդս, ես տարբերություն չեմ դնում, պարզապես կա ստատիստիկա։ Հայաստանի ապրած ժողովուրդը պինդ ժողովուրդ է, որովհետև մենք մինչև հիմա մենք ծիծաղում ենք, մենք հագնվում, կապում դուրս են գալի Հայաստանում, բայց կրկին Հայաստանը 33 տարի է, 33 տարի շուտով կլրանա, անցնում է դժվարությունների մեջով, պատերազմների մեջով, տնտեսական ճգնաժամերի միջով, կորուստների միջով, ցավերի միջով, հա? Այնպես որ մենք ամեն ինչ տեսել ենք, մեզ ոչինչը չի զարմացնի։ Դրա համար այստեղ ձիգ եղեք, ամուր եղեք, ավելի մոտ կանգնիր Տիրոջը, ավելի կայուն թող լինի քո շինարարությունը, վերանայիր այսօր, ինքդ քեզ ազնվորեն այդ հարցը դու, իմ տունը կառուցված է Քրիստոս վեմի վրա, իմ տունը կառուցված է Աստծո ժայռի վրա, Աստծո խոսքի վրա, թե իմ տունը ժամանակավոր մի հատ տուն է։ Նո, Հիսուս ջան, սիրում եմ քեզ, հավատում եմ քեզ, հավանում եմ այս հոգևոր երգերը, շատ եմ սիրում քարոզներ լսել, բայց մի հատ նեղություն, մի հատ խնդրեմ, մի հատ հարցակում, ձեռիցդ տվեցիր խաղաղությունդ, ձեռիցդ տվեցիր համբերությունդ, եւ եթե Պետրոսը 3.5 տարի քայլում էր Տիրոջ հետ եւ ամենաօրհասական կարևոր պահին կյանքի ուրացավ Տիրոջը, ապա մեզ պետք է դրանից դաս առնել։ Լավ, դա մար պետք չի ձեռքից տալ խաղաղությունը։ Ինչ է լինելու հետո, ամեն բան շատ լավ է լինելու, հանգիստ եղի։ Հանգիստ եղի, նա։ Առաջի Կորինթացիների 13:9-ում գրված է։ Առաջի Կորինթացիների, լավ, ես կակրած բացել եմ հենց առաջի Կորինթացիների նաև առաջի գլխի այնտեղը, որ գրված է։ Առաջի Կորինթացիներ, առաջի գլուխ 27 խոսքում գրված է։ Այլ այս աշխարհի հիմարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնի իմաստուններին, եւ այս աշխարհի տկարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնի զորավորներին։ Ամեն։ Աստված մեզ տվել է վերին իմաստություն։ Նա տվել է մեզ այնպիսի իմաստություն, նա տվել է մեզ այնպիսի զորություն, որ դիմակայենք ամեն ինչին, եւ մենք անպայման, սիրելի եղբայրներ եւ քույրեր, անպայման հաղթող ենք դուրս գալու այս ամեն ինչի միջից։ Ամեն։ Դու առանց կորուստների ես դուրս գալու։ Հնարավոր է թե այդպես է, թե այդպես չէ։ Ես կխնդրեմ, որ մնաս մինչև ծառայության վերջը ինձ հետ լավ, որ տեսնես դա հնարավոր է թե չէ։ Ինչի համար է Սուրբ Գիրքը մեզ տրված։ Ինչի համար է Սուրբ Գիրքը մեզ տրված։ Սուրբ Գիրքը մեզ տրված է, հա, որպես օրինակ։ Որ եթե հետևես, կլինի այդպես։ Եթե հավատաս, կլինի քեզ այնպես, ինչպես հավատացիր։ Ամեն։ Եթե հավատաս, որովհետև քեզանից առաջ մենք նահապետներ ենք ունեցել։ Աբրահամ, Նոյ, հա, Հոբ եւ այլ Եվ ամեն անցել է իր փորձությունները, ամեն մեկը իր ժամանակի մեջ անցել է իր կարանտինը, ամեն մեկը իր ժամանակի մեջ տեսել է իր ցունամիները, իր ողբերգությունները, սակայն բոլոր նրանք, ովքեր մոտ են կանգնել Աստծուն, ովքեր հավատացել են, որ նա որ խոսեց իրենց հետ, դա ամենակարող Աստվածն էր, երկինքն ու երկիր ստեղծողը, նա որ ասեց, նա էլ կավարտի։ Այն գործը, որ Աստված սկսել է մեզ հետ, կավարտի անհոգ եղել։ Լավ, սակայն եկկարդանք առաջի Կորինթացիների ինչպես խոստացել էի ձեզ առաջի Կորինթացիներիս, ուրեմն 13-րդ գլխի 13-րդ գլխի 9-րդ խոսքը, որովհետև փոքրի շատ է գիտենք եւ փոքրի շատ է մարգարյանում ենք։ Գիտեք ինչու համար եմ ես ասում, որովհետև ասացի ով է ասում, որ մենք իրավունք չունենք մտածելու, ով է ասում, որ մենք իրավունք չունենք մեր կարծիքը հայտնելու, թե ինչ է լինելու, ուրեմն այս պայթյունի ալիքների հետ, ինչպեսի ազդեցություն են նրանք թողնելու մեր կյանքի, մեր էկոնոմիկայի վրա, մեր առողջության վրա, մեր ընտանիքի կամ մեր եկեղեցու վրա, հա, մենք իրավունք ունենք, որովհետև Պողոսն ասում է, մասնակի գիտենք, մասնակի մարգարյանում ենք, փոքրի շատ է գիտենք,
Փոքրի շատ է մարգարյանում ենք, թե ինչ կարող է լինել, որտեղից ենք մարգարյանում խոսում, որովհետև ասում Աստծո խոսքը ինչ կարող է լինել։ Պարզ է, ուրեմն։ Գիտեք, հիմա եկեք տեսնենք ինչ ենք մենք հասկանում։ Եկեք տեսնենք ինչ ենք կարծում։ Այս ամեն ինչը որ տեղի ունեցավ, ինչի համար տեղի ունեցավ։ Իհարկե մենք պետք է մտորենք սրա մասին, մենք խորենք սրա մասին, մենք մտածենք այս ամեն ինչ ինչի համար եղավ, հա, որովհետև կրկնում եմ, Տերը մեզ տվել է իմաստություն, Տերը մեզ տվել է զորություն, Տերը մեզ տվել է քննող միտք, հասկացողություն, որ կարողանանք խոսել Աստծո հետ Տեր, այս ամեն ինչը որ տեղի ունեցավ, այս պայթունի ալիքների ազդեցությունը, ինչպիսին կլինի կամ սա ինչ էր, որ տեղի ունեցավ։ Գիտեք, շատ հնարավոր է, որ ասում են այդպես էլ է, հա, ես կրկնում եմ, մենք մասնակի գիտենք, մասնակի մարգարյանում ենք, լավ, ինչպես Աստծո խոսքն ասեց, փոքրի շատ է գիտենք, փոքրի շատ է մարգարյանում ենք, ինչ որ վերապահումով ենք խոսում, միջապ ենք խոսում, որովհետև մենք ամեն ինչի չէ, որ 100%-ով կարող ենք ասել, ոչ մեկ է, ով որ կարող է նստել, օնլայն, ծառայել, եւ դու լսես նրան, եւ ինքը 100%-ով ասի, գիտեք, ես գիտեմ, սա սրա համար եղավ, նրանից հետո նա է լինելու, այդքան էլ մի հավատա, լավ, որովհետև բացի Տիրոջից ոչ մեկ չգիտի, ինչու համար սա թույլ տրվեց, երբ սա կավարտվի, եւ ինչպիսին կլինի պայթունի ալիքների էֆեկտը մարդկանց կյանքերի մեջ կամ ողջ համայն աշխարհի համար։ Լավ, ուրեմն, դες մարդիկ խոսում են, ասում են, որ աշխարհի բնակչությունը թեթևացրեցին, հա, թեթևացրեցին։ Գիտեք, երբ այդպես ասում են, ես ակամայից հիշում եմ այն անձնավորություններին, որոնք մազերները հաճախակի չեն կտրում։ Տան անդամները կարող է վերկանան ասեն, դե գնա մազերդ կտրի, հələ մի հատ նայի, մազերդ Անժելա Դևիսի պես ա եղել, մուրուքդ եկել ա, գնա մի հատ սափրվի, մի հատ Վարշավիրանոց գնա, տեսքի բեր քեզի։ Գիտեք, նկատեք, ասում են, գնա մազերդ թեթևացրու։ Նկատել եք, երբ որ մարդը գնում է Վարշավիրանոց, թեթևացնում է մազերը, մորուքը այդ սափրումը եւ այլն, եւ գալիս է տուն տնեցիկով մի անգամից ոնց որ մի ուրախ բան է տեղի ունեցել։ Տնեցիկը դեմը կտրվանի ասում են, այ հիմա մարդու շնորհք ունեցար, մազերդ կտրեցիր, թեթևացար, մորուքդ մաքրեցիր եւ այլն, նա ինչ թեթևես, ասա որ ջահելացա եղել։ Խոսակցություններ կան, ես հիմա ասում եմ այն ինչը մենք լսում ենք, որ աշխարհը թեթևացրեցին բնակչությունից։ Հիմա սա լավ է թե վատ, այդ մասին կիմանանք հետո, սակայն մենք դա տեսանք, լավ, միջապ մասնակի գիտենք, մասնակի մարգարյանում ենք, ամեն, գիտեք Ադոլֆ Հիտլերը իր ժամանակների մեջ ասել է, համակենտրոնացման ճամբարի պրեզիդենտը ասել է, եկեք վերացնենք բոլոր ծերերին եւ բոլոր հիվանդներին, թույլերին, որպեսզի ունենանք առողջ ժողովուրդ։ Այսօր կորոնավիրուսի վարակի տարածման ժամանակ մենք լսում ենք, որ կորոնավիրուսը ամենախոցելի օբյեկտները դարձրել է մեծահասակներին, իմունիտետը թույլ մարդկանց, հիվանդներին եւ մարդիկ ասում են, գիտեք կորոնավիրուսի պատճառով, որ այսքան մահեր եղան, մոլորակը թեթևացավ բնակչությունից։ Լսել եք այդ մասին։ Լսել եք։ Եվ մենք սա տեսնում ենք։ Նույն Գիտլերը, որ ինքը սատանան էր, հա, ես չեմ պատկերացնում դրա նման մեկ ուրիշ մեկը, հա, Գիտլերը նույն այդ ուսմունքը, նույն այդ գաղափարախոսությունը այս ժամանակների մեջ մենք կրկին լսում ենք, որովհետև դա նույն դևն է, ով կանգնած էր այդ անձնավորության ետևում։ Հաջորդ բաներից մեկը, որ լսում ենք, մասնակի գիտենք եւ մասնակի մարգարյանում ենք, սա հետեւյալն էր, որ բոլորին կարողացան հաջողությամբ համոզել, որ ամեն մարդ մնա իր տանը, հա, գրված է, մնատանը փրկիր քեզ, մնատանը եւ փրկիր աշխարհը, հա, բոլորին համոզեցին, որ մնատանը եւ փրկի քեզ ու փրկի աշխարհը, դա քո լավի համար ենք ասում, որ դու էլ փրկվես, որ ուրիշներին էլ չվարակես, որովհետեւ մենք գումանիտար ժողովուրդ ենք, որովհետեւ մենք գումանիտար պետություն ենք, մենք չենք ուզում որևէ մեկի կորուստը, մենք ուզում ենք, որ բոլորը տապրեք, մենք ուզում ենք, որ բոլորը տապահով լինեք, բոլորին կարողացան շատ լավ հաջողությամբ համոզել, որ Եվ մարդիկ ասում են, դե ճիշտ են ասում, մնա տանը, որ չվարակվես դու, չվարակես ուրիշներին, բոլորին շատ հաջող համոզեցին, որ մենք դա ձեր անվտանգության համար ենք ասում, ձեր լավի համար ենք ասում, սակայն սրա ետևում կարծես թե կանգնած է մեկ ուրիշ խնդիր, լավ, տեսեք,
Քանի որ մարդիկ ընդունեցին, որ պետությունն այնքան հոգատար է իրենց նկատմամբ, որ իրանց աշխատանքներից զրկեց, անցուդարձից Երուսաղեմից զրկեց, սակայն ասաց անհոգ եղեք, մնացեք ձեր տանը, մենք ինչ որտեղ անգամ ֆինանսական հարցերն էլ ձեր կփորձենք, լավ թե վատ հնարավորին չափով ապահովել, ձեր սիրտը մի քիչ ուրախ պահելու համար, ու դու ասացիք ինչ լավ պետության մեջ եմ ես ապրում։ Իսկ կորոնավիրուսը հատուկ տենց ազդեցություն էլ չունեցավ մեր վրա, որովհետև քեզ գեղեցիկ համոզեցին, որ դա քո անվտանգության համար է արված, որովհետև քեզ շատ սիրում ենք եւ քո համար շատ հոգ ենք անում, որովհետև երբ որ կգա հաջորդ ալիքը, երբ կտեղադրեն միկրոչիպերը, նույն ձևի գեղեցիկ քեզ կբացատրեն, այդ թե ինչու պետք է լինես եկեղեցում, որ այս ամեն ճշմարտություններից տեղեկացված լինես, նույն ձևի գեղեցիկ քեզ կբացատրեն, որ տեսնում եք կորոնավիրուսի ժամանակ հիշում եք, հիշում եմ, ինչպես չեմ հիշում եք, բոլորդ լսեցիք մեզ, մնացիք ձեր տներում, առողջ եղաք, փրկեցիք ձեզ, փրկեցիք աշխարհը, հա, դու լասել ես, այո, դե հիմա էլ այս միկրոչիպերը դրվելու են նրա համար, ձեր լավի համար, որպեսզի լինի գիտեք ինչքան բենեֆիտներ, այնքան բենեֆիտների ցուցակ ձեզ կներկայացնեն, որ դուք չեք հասցնի այդքանը կարդալ։ Գիտեք ինչքան բենեֆիտներ ունեն։ Հետո գիտեք, այս միկրոչիպերը այնպեսի մետաղից են պատրաստած, որոնք բոլոր տեսակի վիրուսներին դեմ են։ Դու ասել ես առաջինը ինձ դրեք։ Հետո ասելու են սա այնպիսի ապահովություն է, որ էլ ոչ դոկումենտս հետը տանելու, ոչ ֆինանսներս հետը ունենալու, ոչ վախենալու ես գողը ավտոտ մտնի թալանի, ոչ տունդ մտնի թալանի, ոչ պայուսակդ մտնի թալանի, ամեն ինչ քեզ հետ է։ Ոայ ես ինչ լավ բան է։ Այս ամենը շատ հնարավոր է տրապինկա է։ Չգիտեմ ոնց է հայերեն, ճանապարհ է բացում, հա տրապինկա է բացում, միգուցե ես վերապահումով եմ ասում, միգուցե միկրոչիպերի համար, հա։ Գիտեք, ես շատ եմ զարմացել, որ իմացել եմ, որ Ամերիկայում, հատկապես Կալիֆոռնիայի նահանգում, հոմլեսները եւ կենդանիները արդեն չիպավորված են։ Եթե դու չգիտեիր այդ մասին, ես իմացել եմ շատ հավաստի աղբյուրից, որ հոմլեսները փողոցի եւ կենդանիները ձեզ մոտ չիպավորված են։ Վերջերս, չգիտեմ, երբ էր, որ մեկը գրեց Արահետ, շնորհակալություն Զարա ջան, տրամպլին, Արահետ, ալելույա Փարք Տիրոջը։ Այո, սա Արահետ է կամ տրամպլին է, ինչ ոնց գտնում եք ավելի ճիշտ թարգմանությունը միկրոչիպերի համար։ Մեր Ռիփսիկենց շունիկը կորել էր։ Եվ ես ասացի, բայց ինչպես եք գտնելու այդ շունիկին, հարցրեցի Ռիփսիկին, ասաց մեր շունիկի վրա չիպ կա դրած, չիպով գտնելու են։ Գիտեք, ես նենց զարմացա, ասացի, ոնց, ասաց այդ չիպով կգտնեն ինքը որտեղ է։ Այդ նույն չիպով մեզ են գտնելու որտեղ որ մենք լինենք, հա։ Եվ տեղադրելուց առաջ անպայման մի հատ այսպիսի հարթակ եմ բացելու, մի հատ այսպիսի պատմություն է պատրաստվելու, որ դու մտածես, որ այն ինչ որ քո հետ անում են, քո լավի համար են անում, շատ լավ է լինելու, այնքան բենեֆիտներ կա այս միկրոչիպի մեջ, եւ արդյունքում աշխարհը ստանալու է թվայնացած համակենտրոնացած ճամբար։ Աշխարհը դառնալու է թվայնացված, չիպավորված համակենտրոնացման ճամբար։ Սա նույն Ադոլֆ Հիտլերի մոդելն է, չէ որ ինքն էլ ուներ համակենտրոնացման ճամբար, որտեղ մենակ 6 միլիոն հրյա այդ ճամբարում է վառել։ Ինչքան մարդիկ ուներ, գերի եւ ստրուկ այդ ճամբարում։ Այնպես էլ հետագայում այդ նույն Ադոլֆ Հիտլերի գաղափարախոսությունը մեկ ուրիշ ձևով հա վերացնենք սրան կամ վերացնենք նրան, ու մենք տեսնում ենք կորոնավիրուսի ժամանակ, հետո մի փոքր ավելի ամեն բան երևի կճոխանա եւ կասեն, տեսեք, ձեր անվտանգության համար պարտադիր սա պետք է դնեք, հələ ինչ որտեղ կարող է դու խնդրես, հասնեն այնպիսի մի վիճակի, որ դու խնդրես, որ դա դնեն։ Եվ կրկնում եմ, վերջում աշխարհը պետք է վերածվի թվայնացված համակենտրոնացման ճամբարի եւ սա ողբերգություն է։ Իհարկե այս ամենը կատարվեց նրա համար, որպիսի միջին եւ փոքր մանր բիզնեսները ուրեմն փակվեն, իհարկե այն շատ բիզնեսմենների կրկնում եմ միջին եւ մանր բիզնեսի ուրեմն տերերի համար կարող է լինել վտանգավոր չի բացառվում, հա, բայց ես կրկին ուզում եմ ասել,
Եթե դու Տիրոջը հավատացող մարդ ես, եթե քո զոհերը Աստծո տանն են լինում, եթե քո սիրտը Աստծո տանն է, դու ինչպես կարող ես չհիշել Դավիթ թագավորի այն Սաղմոսը, որ ասում էր. Ես փոքր տղա էի ու մեծացա դառա մեծ մարդ, այդպես էլ չտեսա, ոչ կորոնավիրուսի պատճառով, ոչ ջրհեղեղի պատճառով, ոչ Ղարաբաղյան պատերազմի պատճառով, ոչ էլ միկրոչիպերի պատճառով, արդարը եւ նրա որդիները սով են։ Ամեն։ Փառք Տիրոջը, դու բախտավոր մարդ ես, որ Աստծուն ունես քո կյանքում։ Ամեն։ Ես ունեմ հրաշալի նորություն քեզ ասելու։ Դու գերորդ նված անձնավորություն ես, որ Հիսուս Քրիստոսի պես կենթանի Աստված եւ Թագավորը ապրում է քո մեջ, քո կյանքում, քո ընտանիքում, ամեն։ Դու շահումով դուրս եկած ես արդեն։ Հալելույա։ Այդտեղ ձեր տանը բարձրաձայն ծափահարի Աստծուն։ Եվ ասա փառք ես Տեր Հիսուս ջան։ Գիտեք, Հայաստանում մեր մենտալիտետի մեջ մի հատ լավ բառ կա։ Ում էինք մի կտոր հաց տվել, որ հավատացել դառանք։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Փառք Հիսուսին, որ մեզ կանչեց, որ մեզ սիրեց, հավիտենական սիրով սիրեց, որ մեզ իր ամբողից հանեց եւ Աստծո ժողովուրդ դարձրեց։ Թագավորական քահանայություն սուրբ ընտիր ազգ, ամեն ով էինք մենք, կարդացինք Կորինթացիների թղթում, անմիտներ, անտոհմեր, անազգեր, հա, առանց իմաստության մարդիկ, փառք Հիսուսին, որ Տերը կանչեց եւ մեզ իր սեփական ժողովուրդը դարձրեց, այդքան թանկ գնով գնվածներիս էժան կտա Հիսուսը երբեք Դու այն մեկն ես, որի համար Աստված իր որդուն է ուղարկել։ Դու այն մեկն ես, որի համար Գողգոթայի խաչի վրա Քրիստոսը իր արունն է թափել։ Ձեզանից ամեն մեկը, որ հիմա գրում է այո եւ ամեն, դու Հիսուս Քրիստոսի թափված արյան մի կաթիլն ես։ Ինչպես կարող է Տերը հենց այնպես քեզ քամ ու բերան տա, այս խնդիրների մեջ գնաս ու կորես։ Այդտեղ չհասկացար, խի հավատքի եկար։ Այդտենց բան չկա։ Ամեն բան տրամաբանական է։ Աստծու մեջ է քայլել, շարժվելը, ապրելը, ամեն ինչ տրամաբանական է։ Մենք կուրորեն չենք հավատում Աստծուն։ Մենք հասկանում ենք ով է նա, մենք հասկանում ենք ինչ գին է տրված մեզ համար, ամեն։ Սակայն այս ամենը, գիտեք ինչի է նման։ Երբ մեծ համերգ պետք է տեղի ունենա, կամ թատրոն ներկայացում, միշտ դրանից առաջ Ռեպետիցիա է տեղի ունենում։ Զարաջան ռեպետիցիան թարգմանի։ Դու ոնց որ այս on-line ծառայության մեջ պաշտոն վերցրեցիր քեզ համար ծառայություն։ Թարգմանի ռեպետիցիա փորձ, հա, համերգի փորձ, բեմադրության փորձ։ Մի հատ փորձ են անում, տեսնում են համերգը կայացած է, հաջող է, չկան որևէ դեֆեկտներ, որևէ պիքսելներ, որևէ մինուսներ, հետո հայտարարում են, այսինչ օրը, այսինչ ամսվա, այսինչ ժամին տեղի ունենալու գրանձիոզնի համերգ, մի հզոր համերգ, հա, ինչ են հայտարարում, որ լավ համերգ է լինելու կամ հրաշալի բեմադրություն է լինելու, որովհետև լավ ռեպետիցիա են արել, եւ ռեպետիցիան այդ փորձը, չէ՞, նու փորձը էլի։ Զարան գրեց, գլխավոր փորձ։ Զարա ջան, ինչ լավն ես դու, մնա տենց գծի վրա, գլխավոր փորձը, այսինքն գլխավոր վերջնական փորձը համերգից առաջ, բեմադրությունից առաջ արվեց, նկատեցին, որ ամեն բան հաջող եղավ, ասում են, դե սկսենք համերգը։ Կորոնավիրուսի պատմությունը միգուցե նման էր մեծ համերգից կամ մեծ բեմադրությունից առաջ մի հատ լավ փորձի։ Այո։ Գնանք առաջ, շատ լավ։ Գիտեք, ավարտելուց առաջ մի պատմություն եմ ուզում ձեզ պատմեմ։ Ուրեմն օրեր առաջ ես կարծեմ մեր Օվսաննային դա ցույց տվեցի։ Կարծեմ Օվսաննային ցույց տվեցի, մա Օվսաննան կհիշի։ Օրեր առաջ երբ ես այստեղ նստած աշխատում էի, կորոնավիրուսի այս պատմություններն էր, ծառայում էի եւ պատգամ էի պատրաստում, հանկարծ նկատեցի, որ այս իմ աջ կողմում գտնվում է բուջուրիկ բալկոնչիկ։ Զարա ջան, էդ էլ կարաս թարգմանես։ Բուջուրիկ կախովի բալկոնչիկը եւ այդտեղից լսեցի, գիտեք, աղավնիները չեն երգում։ Աղավնիները կլկլացնում են, գլգլացնում են, ինչ որ խլխլոց կա իրանց ձայնի մեջ։ Իրանք չեն երգում, դեղցանիկի պես երգող չեն, գլգլացնում են իրան։ Իմ ուշադրությունը դարձած այդ աղավնու գլգլոցը եւ ես շրջվեցի, նայեցի, տեսա մի աղավնի է նստած բալկոնի այդ ճաղերի վրա եւ բերանին մի հատ շյուղ է դրված։
Չեմ կարողանում վախիցս մոտենամ դուրը բացեմ ես նկարեցի ես հնարավոր է այս պատգամը որ վերջանա այդ տեսանյութը դնեմ այս էջում որպեսզի դուք տեսնեք ես նկարեցի իրան այնքան էի հուզվել հետո այդ ճյուղը իր բերանը թռավ գազի կալոնկայա կախված այդ կալոնկայի վերևը նստավ իրանք փքվել գիտեն չէ այդ ճյուղը դրեց են կողմ ու սկսավ գլգլացնելով այդ իր ձայնը պիտի սա ուրիշ ձայն ունի աղավնին Երկար ժամանակ ինքը այդ ձայնը հանում էր ու տե նստած էր գնացի եկա տեսա նստած է գնացի եկա տեսա նստած է ասացի ինչի նման է սա ես սա ընդունում եմ որպես բարիլուր որովհետև այս աղավնին որ եկավ ճյուղը բերանին ինձ հիշեցրեց Նոյն նահապետին անմիջապես հիշեցի Նոյին որ Նոյն էր երբ որ աղավնուն դուրս ուղարկեց ու տեսավ ձիթենու պտուղը ճյուղը կտուցի վրա եկավ հասկացավ որ չորություն եւ կենթանություն կա կյանք կա արդեն ցամաք կա Ես հասկացա, որ ելիցը մոտենում է եւ մոտենում է շատ բարեհաջող ամեն աստուն վստահողների համար։ Ասա ամեն տիրոջը վստահողների համար մոտենում է հրաշալի ժամանակներ։ Ամեն։ Հալելույա։ Եվ այսպիսով հիշեցին Նոյին, այո, Նոյին Եվ ինչ հիշեցի, ուրեմն լսեք մի հատ պատմություն պատմեմ։ Ուրեմն ասում են, որ Նոյը 40 օր է մնացել ջրհեղեղի մեջ։ Դա այդպես չէ։ 40 օր հետո նոր Նոյը բացել է տապանի լուսամուտը։ Անցյալ անգամ ես խոսեցի, որ կարանտին իտալերեն բառ է, որը նշանակում է 40 օր, որը նշանակում է փոփոխության ժամանակ։ Երբ Նոյը 40 օր հետո բացեց, առաջինը աղավնում բաց թողեց, հա։ Հետո 150 օր դեռ ջրերի վրա ջրերը սկսել են կամանց նստել։ Ամեն 4 օրը մեկ, գիտեք, բոլոր հին ուխտի պատմությունները ինձանից ձեզ խորհուրդ, լսեք հրյաներից։ Հին ուխտը ձեզ լավ կբացատրի հրյա Ես սա լսել եմ հրյայից այս պատմությունը ամեն 4 օրը մեկ 50 սանտիմ նստել են ջրերը ընդհանուր 40 օր հետո դադարել է ջրհեղեղը գալուց դադարել են ջրերը 150 օր փոթորկած ջրերը հանդարտվել ու կամանց իջել են ընդհանուր Կարող եք սրճանել տեսնել Google-ում ընդհանուր Նոյը տապանի մեջ իր ընտանիքի հետ մնացել է 365 օր Եթե քեզ տանը 365 օր պահեին կարանտին ես կարծում եմ ժավել խմելու ժամանակը մոտենալու էր Ժավել էր պետք խմել 365 օր մնա իր տանը Բայց նա արի մի հատ նայ 365 օր դա կոչվում է 1 արևային տարի Եվ 11 աստղային օր, այդպես է կոչվում 11 աստղային օր, 1 արևային տարի, 365 օր Լսեք ընկերներ, եկեք այսպեսի բան պատկերացնենք Ինչպես կարելի է գազանանոցում ապրել 1 տարի Գիտեք ես այսօր երբ որ մտածում էի Շատ անգամ իմ մեջ զարմանք է բերում, ինչպես Նոյը 500 տարեկան էր, երբ որ ստացավ հրահանգ տիրոջից կառուցել տապանը 100 տարեկան էր, երբ վերջացրեց, ընդհանուր երբ որ մտան տապանը եւ ջրհեղեղը սկսվեց, տևել է 120 տարի Ուրեմն Նոյը, ես գրել եմ, ապրել է, ուրեմն ջրհեղեղից հետո եւս 350 տարի, ընդհանուր Նոյը ապրել է 950 տարի Պաստորեն կարանտինը տեսեք ինչ դրական արդյունք էր բերել Նոյի վրա Նայեք Ջրհեղեղը անցավ, վերջացավ, Նոյը իր ընտանիքի հետ, ովքեր էին տապանի մեջ, Նոյը եւ իր ընտանիքը, այո, ովքեր են այսօր քո տապանի մեջ, դու եւ քո ընտանիքը, հələ դու մեկ կարողանում ես դուրս գաս, խանութ գնա, Նոյը այդ հնարավորություններ չուներ, խեղճ մարդու տեսածը ամեն օր կոկորտի լոզեր, ընձուղտ էր, ձի էր, այծ էր, ոչխար էր, դրանց ձայնը, դրանց մլավոցը, դրանց կտկտոցը, դրանց բազմաթիվ հանճոռնի հանած ձայները, չէ՞ Ինչպես կարելի է ապրել գազանանոցում Դուք որ գնում եք գազանանոց առաջի բանը որ ձեզ վանում է գազանանոցի հոտը Չէ Իսկ ինչ հոտ է գալի ու անմիջապես ուզում եք դուրս գալ Այս մարդը տապանում իր ժողովրդի հետ մնացել է այդքան Պատկերացնում ես Պատկերացնում ես քո կարանտինն անցնեիր գազանանոցում Ես չգիտեմ նրանց հետո դու ինչ տեսք ունենայիր Մարդու վրա խնդություն կգար իսկապես Բայց եկեք նայենք ինչ տեղի ունեցավ Նոյի հետ Մեկ տարի, ես հարցնում եմ տնած, ինչով էր ես մարդը զբաղված Ինքը իր տղաները և իր կինը զբաղված էին գազանանոցի մաքրությամբ Զբաղված էին գազաններին կերակրելով Զբաղված էին մշակելով Չէ ընդեղ միգուցե ոչխարի բուրդը պետք է խուզվեր Ախր մի տարի
թեթևացնել է, չէ՞, պետք մազերը։ Միգուցե ոչխարի բուրդը պիտի խուզեին, միգուցե նայում էին կենդանիներին, ինչպես են այդ կենդանիները զույգավորվում կամ ինչպես է բազմանում այդ կենդանիներից, հա, ասենք ձագեր եւ այլն, չգիտեմ, ինչ է տեղի ունեցել, ես չեմ եղել տապանի մեջ, բայց կարող եմ պատկերացնել գազանանոց եւ Նոյի իր ընտանիքի հետ։ Հոտ, սարսափելի, իհարկե տհաճ, բայց ես կարծում եմ, որ Աստված ամեն մարդուն ամեն փորձության մեջ տալիս է եւ փորձությունը կրելու ուժ եւ նաեւ դուրս գալու երկ։ Փառք Տիրոջը, որ մենք տապանի մեջ չենք, այդ այնքան եմ ուրախացել, որ ես կուզեի Նոյին տեսնեի, բայց չի ուզեի այդտեղ տեսնեի իրան։ Եվ այդպիսով 1 տարի հետո պատկերացնեք ընտանիքի անդամները դուրս են գալիս, չգիտեմ, միգուցե անջուր, անլույս տեղը որոշները ճաղատ էին դարել արդեն, հա, որովհետև Երբ Հովնանը հայտնվեց կետի փորում, 3 օր հետո որ դուրս եկավ, մազով ընկավ կետի փորը, անմազ դուրս եկավ, որտեղ ոչ օդ կար, ոչ թթվածին կար, հա, դե։ Հիմա չգիտեմ ինչ էր կատարվում Նոյի տապանի մեջ, բայց միակ լավ բանը որ տեղի ունեցավ 40 օր հետո Նոյը հնարավորություն ստացավ լույս տեսնելու, օդ շնչելու, բայց ոչ ցամաքելնելու։ Արի ու տես, այդ տապանը գնա ու կանգնի, որտեղ դե իհարկե մեզ մոտ։ Դե մենք ոնց կարող էինք սաչը հայաֆիկացնել։ Նոյը եկավ ու ֆրաց եկավ ու կանգնավ Արարատ լեռան վրա, ինչն էլ դարավ մեր հայերիս համար մի ուրիշ պարծանք, ամեն, փառք Տիրոջը։ Եկավ կարանտինի վերջը, հիմա գալու է նաև մեր վերջը։ Ես խոսում եմ պայթունի ալիքների մասին, խոսում եմ պայթունի ալիքների ազդեցության մասին, ջրհեղեղ, դա կոչվում է всемирный потоп, այսինքն համաշխարհային ջրհեղեղը, հա, տեսեք նորից համաշխարհային, այսինքն ամբողջ աշխարհով մեկ ջրհեղեղեր եւ երբ որ ավարտվեց ջրհեղեղը երբ Նոյը արդեն իջավ Փառք Տիրոջը որ չիջավ Վրաստան իջավ Հայաստան ինչն էլ մեր լեզուն մի տեսակ երկար է արեմ դե մենք սիրում ենք չէ որտեղ մի հայտնի բան կա պատմություն կա մարդ կա զորավար կա ասենք սա հայ է մենք հայաֆիկացնելու մեծ տաղանդ ունենք, հալելույա։ Եվ այսպիսով Նոյը իջավ Արարատ լեռան վրա, ուզում եմ ուշադրությունը դարձնես, թե ինչ արեց Նոյը, ինչ արեց։ Գիտեք, այսօր հավաքույթը սկսելուց առաջ կարդում էի այդ մասը, գրված է Նոյը դարձավ հողագործ։ Ուրեմն կենդանիներից լավ հասկացավ, անասնապահ էր, հա, որովհետև ամեն տեսակի գազան, որ Աստված ստեղծել էր երկրի վրա, Նոյը դրանց սաղին տարել էր ներս։ Ուրեմն հերիք չի, հրաշալի մասնագետ դարավ անասնապահության մեջ, երբ ցամաքիչան դարավ նաև հրաշալի հողագործ։ Ինչ արեց Նոյը։ Դեպրեսիայի մեջ չէր։ Եթե դեպրեսիայի մեջ ուներ Նոյը եւս 350 տարի չէր ձգի, բայց Նոյը 350 տարի ապրեց, իջավ Արարատյան դաշտավայր, ինչի պտուղով ու բանջարեղենով մենք կրկին հայերս սպարծենում ենք, ասելով մեր ծիրանից ոչ մի տեղ չկա, սաղ ծիրան ուզեցին։ Ասեք, որ բոլորը ծիրան եք ուզում, հալելույա։ Եվ ծիրաննա, խաղողնա, գրված է Նոյը խաղողի ուրեմն այգիներ տնկեց։ Մարդը Կարանտինի ժամանակ, պարապ ժամանակը չանցկացրեց, հայտնություն ստացավ Աստծուց, որ իջնենք ցամաք, մի հատ կտեսնենք Աստված մեզ ուր է տարել, մի հատ տեսնենք այդ հողը բերի է թե չէ, գործ անենք։ Ինչ ես նեղվում, մի հատ փոքր բիզնես ունեիր, զարմացրեցիր, հա, ինչ ա լինելու քո բիզնեսը, դա որ կորցնես Տերը քեզ ավելի լավն է տալու։ Ամեն։ Դա որ կորցնես կարող է Տերը քեզ ավելի լավը տա, որովհետև երբ Աստված մարդու ձեռքից մի բան վերցնում է, պարտադիր տալուց տալիս է կորցրածից ավելի լավը։ Դա ես իմ կյանքի փորձով կարող եմ ասել։ Ամեն։ Այնպես որ Նոյը իջավ Արարատ, հալելույա։ Արարատյան դաշտավայր, սկսեց հողագործություն անել, սկսեց միգուցե ծիրանի ծառներ տնկել, բայց գրված է որ նաև զբաղվում էր խաղողագործությամբ։ Ուրեմն այն ձևի խաղող էր Նոյը ուրեմն տնկել, այն ձևի գինի էր ստացել, որ Նոյի գինի թունդության, համի, հոտի եւ հետևանքների մասին կարդում ենք Ծննդոց 10-րդ գլխում, երբ որ Նոյը այնպես էր հարբել, որից հետո մի հատ անհաճելի ցիրք էր սկսվել, որտեղ տղաները հիշում եք այդ պատմությունը, վերջը տեսան պապան լավ խմել է, իրան կորցրել է, դե միգուցե ուրախացել էր մարդը 365 օր փիղերի, կրակաձիլների, ընձուղտների, վագրերի, արծիվների հետ լինելուց հետո ուրախացել էր, գինի էր, ուրեմն խաղող էր տնկել, խաղողից գինի էր վերցրել, այդ թունդ գինին էր խմել էր մի քիչ վերջել
խփել էր միտեղ։ Մի խոսքով, Փարտիրոջը, մի խոսքով, ասելիքս որն է։ Մարդը դուրս եկավ տապանից, ոչ թե իրան կորցրած, ոչ թե վայ ու վույ անելով, ոչ թե ես դեպրեսիոնի մեջ եմ, մաքրեք այդ բառը ձեր կյանքից։ Իսպար մաքրեք այդ կյանքը ձեր կյանք։ Մի քանի օր մնացել եք կարանտինի մեջ, ուտում եք, խմում եք, թխում եք, կարգին խոհարարներ դառակ, թխածը դնում եք Facebook-ով, էփածը դնում եք Facebook-ով, տները լավ մաքրեցիք տեղը տեղին, տան անդամների հետ ունեցաք լավ զրույցներ։ Միակ դեֆեկտը, որ կարանտինից հետո բոլորս ունենալու ենք, դա անպայման բոլորս քաշով ենք դուրս գալու։ Ավել քաշով։ Դա ցավալի երևույթ է։ Մի խոսքով ցավալի երևույթ է, բայց քաշով ենք դուրս գալու։ Ինչ եմ ուզում ասեմ, մարդը դուրս եկավ 365 օր, 1 տարի մնաց մարդը փակված։ Բայց չասեց ես դեպրեսիոնի մեջ եմ, վայ anxiety սկսվեց, այս կրակածիների հոտից եւ այլն։ Աստված համբերություն է տալիս, Աստված խաղաղություն է տալիս, Աստված փորձության ժամանակ կարողություն է տալիս, Աստված ձեզի զորություն է տալ, գրված է նա տվել է եւ իմաստություն եւ զորություն մեզի։ Ամեն։ Նոյի պես, երբ կարանտինը կվերջանա, այս օրերին աղոթեր եւ ասա Տեր, եթե անգամ գործս կորցնեմ էլ, կամ եթե անգամ գնամ եմ բիզնեսը, որտեղ աշխատում է, ասեին, օ, գիտեք, մենք այլևս ձեր կարիքը չունենք, հոգ մի արա։ Աստված անպայման բիզնեսի նոր սերմա տալու քեզի։ Ամեն։ Նոյը, որտեղից էր դուրս եկե, որտեղ հայտնվեց։ Եկավ մեր հողը, Արարատ լեռան վրա, իջավ Արարատի դաշտավայրը, սկսեց գործ անել, ծառ թուփ տնկելը, խաղող ու մաղող, մարդը սկսեց աշխատել, ամեն, մարդը սկսեց բերք ունենալ, մարդկության երկրորդ ցիվիլիզացիան սկսվել է Արարատ լեռից եւ բոլորն ասեցին հալելույա, Արարատ լեռան վրա է սկսվել, սա նույնպես հայաֆիկացված գործ է, այո, Երկրորդ ցիվիլիզացիան սկսվել է Արարատ լեռից, այսինքն նայիր ամեն շքանշանի սիրելիս հաջորդ կողմը, կան լիքը լավ բաներ, որ պայթունի ալիքները կտան հավատացողների համար դրական էֆեկտներ, կտան հավատացողների համար դրական արդյունքներ, ամեն, Փարտիրոջը, Տերը օրհնի նաև Նոյին, Փարտիրոջը, որ այդքան երկինք, ասենք, որ ներող կլնես, որ մի քիչ ծիծաղացինք գինուտ վրա, գազանանոցիտ վրա, բայց Փարտիրոջը Աստծո մարդկանց համար, սակայն կրկին ուզում եմ հարց տամ, ինչու Նոյը կարողացավ այդ բարդ իրավիճակների մեջ, որի մեջ մեզանից ոչ մեկ ժամ երևի չկարողանար ապրել, կարողացավ դիմանալ, որովհետև Նոյը կառուցված էր Աստծո բերանից դուրս եկած խոսքի վրա, ամեն, ում խոսքերին ես դու հավատում, ում խոսքերին ես հավատում եմ Աստծո խոսքին, ինչի վրա է կառուցված քո տունը, Աստծո խոսքի վրա, ում վրա է կառուցված, Քրիստոս ժայռի վրա, ինչն է քո միջուկը, որ քեզ ամուր կպահի ամեն տեսակի համաճարակներից եւ ամեն տեսակի ցնցող, պայթունի ցնցող ալիքներից, որոնք կփորձեն արագորեն տարածվել, կապ չունի, մնա քո մնալու տեղը։ Նայիր քո նայելու կետին, որն է երկինքը, որն է Աստված։ Կրկին անգամ հիշացնում եմ Դավիթն ասեց, բարձրացնում եմ իմ աչքերս եւ նայում եմ դեպի վեր, դեպի սարերը, որտեղից կգա իմ օգնությունը։ Միթե նա ուզում էր ասել, սարերն են ինձ օգնելու, ասաց իմ օգնությունը կգա վերից, երկնքից, լուսե հորից։ Ամեն, Փարտիրոջ նույն տեղից էլ գալու է եղբայրս եւ քույրս քո օգնությունը, իմ օգնությունը, ամեն։ Գիտեք, կարանտինի ժամանակ մի ժամ չեմ նեղվել։ Ես թեկուզ մենակ եմ ապրում տանը, բայց ես այնքան ուրախ օրեր ունեմ։ Գիտեք ինչի, որովհետև ես Տիրոջը ունեմ իմ կյանքիս մեջ։ Ես անգամ չեմ հասցնում օրվա մեջ նախատեսած գործերս վերջացնել, այնքան արագ ամենին գնում է։ Ինչ է նշանակում, պատկերացնում եք, եկեղեցու առաջնորդը կարանտինից դուրս է գալիս հիստերիայի մեջ, դեպրեսիայի մեջ եւ ամբողջ եկեղեցին չի կարողանում իրան վերականգնել։ Չկա այդպիսի բան։ Ես ավելի ուրախ եմ, քան երբևիցե։ Ամեն, որովհետև Տերը իմ հետ է ապրում, Տերը իմ մեջ է։ Ես խոսմունքի որդի եմ, ամեն, այնպես ինչպես դու։ Ուրեմն թարմացրու այսօր հավատքդ։ Ուրեմն այսօր մի վախեցի։ Դու միայն նեղվի, որ հանկարծ քաշդ չավելանա, թե չէ ամեն ինչ շատ տավա լինելու։ Ամեն, փառք Տիրոջը։ Անպայման այս հավաքույթի վերջում թող քո մեկնաբանությունները գրի, որ ես չեմ վախենում, ես վստահում եմ Աստծուն, ես հենված եմ Քրիստոսի վրա, իմ ժայռը Քրիստոսն է, իմ տունը ավազի վրա չի կառուցված, ամեն, սակայն ավարտելուց առաջ, սիրելի եղբայրներ և քույրեր, ես մի շատ կարևոր կոչ ունեմ, ինձ լսող բոլոր մարդկանց, կլինի այն մարդկանց, ովքեր մեր եկեղեցու անդամներն են,
Թե կլինի նրանք, ովքեր մեզ նոր ծանոթացան մեզ հետ եւ այս Facebook-յան հարթակից ընկերացան մեզ հետ, մենք տեսնում ենք ձեզ, շնորհակալ ենք բոլորիդ կրկին անգամ, ովքեր վերջում միացան, շնորհակալ ենք, անչափ շնորհակալ ենք բոլորիդ դրական արձագանքների համար, շնորհակալ ենք, որ այդքան գեղեցիկ սիրտ ունեք, շնորհակալ ենք, որ գեղեցիկ սրտի դիրք ունեք, օրհնում եք, գրում եք, լայքում եք, Տերը ձեզ շատ օրհնի, յուրաքանչյուր գործ, որ անում եք, մենք օրհնված ենք դրա համար, փառք Տիրոջը, լավ։ Սակայն ավարտելուց առաջ, որպես իմ եղբայրս, որպես իմ քույրս, քեզ ավակ քրոջ պես թույլ տուր մի կոչ անեմ, լավ։ Դու արդեն երկար ժամանակ է, որ նստած ես տանը եւ դեռ մինչեւ մայիսի 15-ը, որ հայտարարված է տնից դուրս չգալ, դեռ ունես եւս մեկ ամիս ժամանակ, այստեղ մի վտանգ եմ տեսնում։ Ես հիմա եմ ասում, որ հիշում եմ Հիսուսի խոսքերը, որ ասաց աշակերտներին, ես հիմա եմ սա ձեզ ասում, որ երբ որ այս ամենը ասածս կատարվի, հավատաք, որ ես սրա մասին ասել եմ։ Բայց ես այնքան եմ ուզում, որ ինչի մասին, որ ես այսօր ասելու եմ, այն մտահոգությունը, որով ես կիսվելու եմ ձեզ հետ, դա չկատարվի։ Ես անհանգստություն ունեմ, որ հանկարծ չորդեգրես քեզ համար հարազատ ֆորմատ, երբ որ կարանտինը վերջանա, տանը մնաս եւ տանից շարունակես եկեղեցի, եմ որ ասում խաղաս։ Ինձ համար նորմալ է, Կիրակի օրը արդեն սովորեցի կարանտինի ժամանակ, ժամ եմ հատկացնում, մի հատ հովիվի նայում եմ, այս Կիրակի, այս հովիվի մեն նայում, մյուս Կիրակի, այն հովիվի մեն նրա եփած ճաշն եմ ուտում, սրա եփած ճաշն եմ ուտում, նրա տված հացն եմ ուտում, սրա տվածն եմ ուտում, ու էդի դարավ, դա էլ դարավ գիբրիդ։ Հասկանում ես։ Ինտերնետով նայում եմ ծառայություններ, լսում եմ վկայություններ, նայում եմ հոգևոր ֆիլմեր, դե ինչ կարիք կա եկեղեցի գնալու։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես ուզում եմ ձեզ Տիրոջ անունով այս զգուշության կոչը անել ամենքին, ովքեր լսում են ինձ։ Հիսուս Քրիստոսը երբ երկրորդ անգամ վերադառնա, նա չի վերադառնալու վիզուալ հավատացյալների համար, որոնք համարվում են տեսողական, տեսողական եկեղեցի, տեսողական հավատք, տեսողական Աստված, չէ, նա վերադառնալու է իր հարսի ետևից։ Ուշադիր լսիր իմ վերջին կոչը։ Աստծո արքայության մարմնացումը երկրի վրա դա եկեղեցին է, որին Հիսուսը անվանում է Քրիստոսի մարմին եւ Քրիստոսի հարս։ Նա եկեղեցու գլուխն է եւ հարսի փեսան է։ Նա վերադառնալու է իր մարմինը, իր եկեղեցին, իր հարսը տանելու համար։ Եթե դու կորոշես, որ այսուհետև հարմար տարբերակ է տանը նստել, ինչ եկեղեցի գնալ եւ այլն, տնից նայել հավաքույթները, տնից լայքել, տնից գրել քո մեկնաբանությունները, խնդրում եմ բոլորդ մնաք էկրանի առաջ։ Տնից գրել քո մեկնաբանությունները, բայց չգալ եկեղեցի, չլինել կենթանի եկեղեցու մասնիկը, չլինել կենթանի եկեղեցու բաժինը, ես մեծ վտանգ պիտի ասեմ քեզ, որովհետև երբ Քրիստոսը երկրորդ անգամ վերադառնա եւ տեղի է ունենալու եկեղեցու հափշտակությունը, այն ժամանակ ցավոք սրտի դու որոշեցիր տանը մնաս եւ դառնաս վիզուալ եկեղեցուն հետևող եկեղեցու անդամ, դու հափշտակությունը նույնպես ինտերնետով կնայես եւ դա կլինի հոգեվոր կործանում եւ դա կլինի խորը կործանում, անդառնալի կորուստ։ Երբ եկեղեցին կբացվի, անպայման դարձիր Քրիստոսի մարմնի մի մասնիկը։ Մարմին է կոչվում, երբ այն ամբողջական է։ Չի կարա թևը առանձին գործի, ոտքը առանձին գործի, ականջը առանձին գործի, մարմին է, երբ ամբողջական է։ Ամեն։ Դարձիր Քրիստոսի մարմնի մի մասնիկը։ Ես չեմ ասում քեզ արի մեր եկեղեցի, գրքո եկեղեցին, գտիր այն եկեղեցին, որտեղ դու քեզ լավ կզգաս, որտեղ շփումը քեզ հաճելի կլինի, որտեղ դու կկերակրվես, որտեղ հոգևոր սնունդ ստանալով կկառուցվես որպես Աստծո մարդ, կդառնաս այդ եկեղեցու մի բաժինը, մի մասնիկը, կունենաս քո ներդրում այս եկեղեցում, կմոտենաս եկեղեցում զոհասեղանին կենթանի, կունենաս կենթանի երկրպագություն, կունենաս կենթանի հաղորդակցություն եւ շփում Աստծո եւ Աստծո մարդկանց հետ, միթե եթե քեզ պետք է սովորել ներել, դա նույնպես պետք է վիզուալ անել։ Ներման համար բախում է պետք, բախումից հետո ներել է պետք, ամեն։
Միթե դու կարող ես մեկին վիզուալ տեսնել եւ սիրել, ասել մեր հարաբերությունները լավ են իրար հետ, մենք իսենց վիզուալ շփվում ենք, շատ լավ է, այդպես բան չի կարող լինի։ Դու պետք է շփվես, որ իմանաս ինչ է իրական սերը։ Դու պետք է շփվես, որ շփման արդյունքում միգուցե բախվես եւ բախման արդյունքում Տերը քեզ կսովորեցնի ներել։ Տերը կբացահայտի քո մեջ այն խնդիրները, որոնք նախքան եկեղեցի գալը կարծես թե քո մոտի հայտ չեն եկել։ Որտեղ շատ բան քո կյանքում կփոխվի, որտեղ դու քո մասնակցությունը կբերես Աստծո թագավորության մեջ։ Պարզ է, ես կարծում եմ ինձ հետ համաձայն ես։ Երբ կարանտինը կվերջանա, իմ կոչն է բոլորին անպայման վերադարձիր եկեղեցին, դարձիր Քրիստոս Հիսուսի երկրի վրա գործող եկեղեցու հարսի մի մասնիկը, որովհետև նա վերադառնալու է շուտով տանելու իր հարսին։ Դու այդ հարսի, այդ մարմնի, այդ եկեղեցու մասն ու բաժինն ես, թե դու ձեր տանից վիզուալ եկեղեցուն հետևող ես։ Կրկնում եմ, եթե այո, այդ դեպքում հափշտակությունն էլ ինտերնետով կնայես, բայց չես հափշտակվի։ Ինչպես են այսօր մարդիկ ինտերնետով տեսնում, թե ինչ ամբողջ աշխարհում մեկ կատարվում։ Մի օր էլ ամբողջ աշխարհը, ամբողջ երկիր մոլորակը ականատես է լինելու մարդկության մեջ իր նախատիպն ու նախադեպը չունեցող մի երևույթ, որի անունն է եկեղեցու հափշտակություն։ Բայց եթե դու մասնիկը չես, դա վտանգ է։ Ես կոչ եմ անում քեզ վերադառնալ եկեղեցի։ Կրկնում եմ, դառնալ եկեղեցու անդամ, դառնալ եկեղեցու մի կտորը, դառնալ մի մասնիկը, չէ՞ որ երբ որ դու աշխատանքից հետո վերադառնում ես մի տեղ, դրա անունը տուն է։ Դու չես գնում մի անգամ սրա տուն, մի անգամ նրա տուն, մի անգամ նրա տուն, դու ընտանիք վիզուալ չես ստեղծել։ Դու այդ ընտանիքի մի մասնիկն ես, այդ ընտանիքում դու ունես շփում, երբեմն քեզ նեղացնում են, լաց ես լինում, նեղվում ես, երբեմն բողոքում ես, որ քեզ չգնահատեցին, երբեմն Էվո չէին գնահատել, հետո անցնում է այդ բողոքի օրերը, գրկում ես իրանց սիրում ու փաթաթվում ես, դա կոչվում է կենթանի օրգանիզմ, որը լացել գիտի, ուրախանալ գիտի, վիրավորվել գիտի, տխրել գիտի, խռովել գիտի, հիվանդանալ գիտի եւ բժշկվել գիտի։ Եղիր կենթանի Աստծո, կենթանի եկեղեցու մի մասնիկը անպայման։ Երբեք կարանտինից հետո չթույլ տաս, որ սատանան լուսե հրեշտակի կերպարանքով գա եւ ասի. տեսար ես կարանտինից հետո ինչ լավ բան եղավ, եկեղեցի կտար օնլայն նստի քո համար տանը, ոչ գնա, ոչ մասնակցի, ոչ աճ, ոչ ձա, այդպես տանը իրանք այնտեղ հավաքույթ կանցկացնեն, դու այդ դիվանու վրայից կնայես, բասկաթողի մեջ կնստես, կնայես կամ եկը պարկես կնայես։ Ոչ, սատանան կգա երբեմն լուսե հրեշտակի կերպարանքով, կասի, էս է քո քարը, ինտերնետ ծառայությունները, որ կարանտինի ժամանակ գտար եկեղեցի, հավանեցիր եւ այլն, այտենց էլ հետևի իրանց։ Սա մեծագույն խապկանքն է, մեծագույն կարթի վրա դրված ворթն է, որ հակառակորդը կգցի, որ դու կուլ տաս, չվերցնես սա։ Ասա ես սպասում եմ անհամբեր, երբ կվերջանան կարանտինի օրերը, ես վազելով գնալու եմ եկեղեցի, եւ դառնալու եմ այդ եկեղեցու մի կտորը, մի մասնիկը, ես դառնալու եմ Հիսուս Քրիստոսի հարսի մի մասնիկը, Աստծո թագավորության լիիրավ հպատակը, ամեն, ես մերժում եմ վիզուալ հավատքը, վիզուալ եկեղեցին, լավ, իսկ եթե դու հիմա, շատ լավ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես կարծում եմ այսօրվա ծառայությունը ձեզ շատ պիտանի եղավ, եթե պիտանի եղավ, կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, լավ, կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, ես ուրախ եմ կարդալու համար, մենակ ամեն մի գրեք, մենակ ալելույա մի գրեք, ուրիշ բաներ գրեք, լավ, կիսվեք ձեր տպավորությունների հետ, կիսվեք ձեր մտահոգությունների մասին, կիսվեք ձեր որոշումների մասին, թողեք ձեր հայտնությունները, ասեք ինչ տվեց այս խոսքը ձեզ, որքանով այն կերակրեց, որքանով այն պիտանի էր ձեր հոգևոր շինության համար, լավ, ես ուրախ կլեմ դրանք կարդալու համար, Տերը օրհնի ձեզ, իսկ հիմա առաջարկում եմ ձեզ ինձ հետ միասին աղոթենք, լավ, եթե դու պատրաստ ես, ես ուզում եմ, որ դու մտնես աղոթողի դիրքի մեջ, լավ, հալելույա, Տերն է մեր հույսը, լույսը և փրկությունը, ամեն, հալելույա, փառք Հիսուսին, հալելույա, կարանտինից հետո Նոյը ունեցավ նոր կյանք, նոր բիզնեսի գաղափարներ, նոր երկիր, նոր ցիվիլիզացիա, ամեն, հալելույա, հալելույա, մեզ համար, մեզ համար, այնքան սիրեց
Հալելույա, պատրաստվիր աղոթելու։ Ամեն։ Հալելույա։ Ամեն, տանելու, հալելույա։ Այս տապանը վերցրվելու է եկեղեցի անունով մնա տապանի մեջ, որ Նոյի և Նոյի ընտանիքի պես ցամաքը վայելես, նոր ժամանակների մեջ մտնես, Աստծո սահմանած ժամանակների մեջ, հալելույա, մոտենում է ժամանակը, երբ Տեր Հիսուսը վերադառնում է իր եկեղեցու ետևից, մտիր Աստծո որդու կառուցած տապանը, որի անունն է եկեղեցի, մտիր այդ տապանի մեջ, գոչիր դուռը քո հետևից և սպասիր Հիսուսին, երբ նա կվերադառնա հարսի հետևից, դու տապանի մեջ կլինես։ Հալելույա, խոսքը դեպքիս, հալելույա, Դիոջ խոսքը լույս է հատիս, Դիոջ խոսքը Տեր օրհն ես եղբոր ինքն շատ եմ իրա սիրում, Տեր օրհնի մարգար եղբորը, հալելույա, օրհնված անձնավորություն, հալելույա, Մարկ Տիրոջը, Աստված ունի այնքան լավ որդիներ, հրաշալի ընտանիք ունի Տերը, դարիր դրա անպայման մի կտորը, որովհետև մի անուշ կտոր էլ դու ես լինելու, մի հատուկ օրհնություն էլ դու ես լինելու, եղբայրներ և քույրեր, Աստծո թագավորության մեջ, դու պետք ես Հիսուսի, Հիսուսը քո կարիքն ունի, ամեն։